Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանազատման հանձնաժողովները ստորագրած են համատեղ գործունեության մասին կանոնագիրը կհայտնեն Հայաստանի արտաքին գործոստ նախարարութենեն։ 2024 թվականի ապրիլ 19-ին ստորագրված Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության միջև Պետական սահմանի սահմանազատման եւ սահմանային անվտանգության հարցերով հանձնաժողովի եւ Ադրբեջանի Հանրապետության եւ Հայաստանի Հանրապետության միջև Պետական սահմանի սահմանազատման Պետական հանձնաժողովի 8-րդ հանդիպման արձանագրության համապատասխան հանձնաժողովները ավարտած են համատեղ գործունեության մասին կանոնագարքի համացանեցման աշխատանքը 2024 թվականի օգոստոսի 30-ին հանձնաժողովներու համատեղ գործունեության մասին կանոնագարքը համապատասխան գերբով ստորագրվեցավ։ Ներգաբահուն Հայաստանի Հանրապետությունը եւ Ադրբեջանի Հանրապետությունը սկսած են ներպետական ընդհացակարգերու իրականացում։ Հայաստանի արդակին կորդոս նախարարության գետրոնական գազմի եւ արդերգրի մեջ դիվանագիտական ներգայացուցչություներու ղեկավարներու դարեգան աշխատաժողովը եզրափակվեցավ Հայաստանի Հանրապետության Կիրանց բնակավայր մասնավորապես Հայաստանի եւ Ադրբեջանի միջպետական սահմանն այցելությամբ։ Հայաստանի դիվանագիտական ծառայության ղեկավար գազմին դեղուին վրա ներգայացվեցավ իրականացված եւ ընթացիկ աշխատանքներու մանրամասնությունները նշված է հաղորդակցության մեջ։ Եվ Հայաստանի մեծ սահմանադրական փոփոխություններով հանրակրվեն նախադեսված է 2027 թվականին հայտարարած արտարտադության նախարար սահմանադրական բարեփոխումներու խորհրդի ղեկավար Գրիգոր Մինասյան։ Սահմանադրական հանրակրվեն որ պայմանավորվածության արդյունքով նախադեսված է 2027 թվականին։ Այդ կնշանակե որ այդ փարթ փաստաթուղթին վրա աշխատելու ենք մանրամասն հանրային քննարկումներով նաև բոլոր մասնակիցներու հետ աշխատելով ոչ թե հրադապ օգոստոս 29-ին Գարավարության նիստեն հետո լրակրողներուն հետ զրույցին ասաց Մինասյան։ Սահմանադրական բարեփոխումներու խորհուրդը ստեղծված է վարչապետ Նիկոլ Փաշինյանի որոշումով 2022 թվականի հունվարին։ Խորհուրդը պետք է մշակե սահմանադրական բարեփոխումներու հայեցակարգի նախագիծ եւ ներգայացնի վարչապետի աշխատագազմին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյան հյուրընկալեց պաշտոնական այցով Հայաստանի մեջ գտնվող Ուրուգվայի ներգայացուցիչներու պալատի նախագահ Աննա Օլիվերան եւ Ուրուգվայի ներգայացուցիչներու պալատի փոխնախագահ Պետրո Խիստոնյանին։ Վարչապետը նշեց, որ Ուրուգվայը դժվար իրավիճակներու մեջ մշտապես եղած է Հայաստանի ու հայ ժողովրդի կողքին եւ մեր երկիրը կարեւոր կնկատի տարբեր ոլորտները ներս համագործակցության զարգացումն ու ամրապնդումը։ Աննա Օլիվերան շնորհակալություն հայտնեց ճերմ հյուրընկալության համար, ավելցնելով, որ Ուրուգվայը ինչպես նախաբես, այնպես էլ այսօր իր համերաշխ ու աճակցությունը գահիտնե Հայաստանին եւ հայ ժողովրդին։ Ուրուգվայի ներգայացուցիչներու բալադի նախագահը կարևոր նկատած է բարեկամ Հայաստանի հետ հարաբերություններու զարգացումը դարբեր ուղություններով, ավելցնելով, որ խորհրդարանական համագործակցությունը կգտնվի բարձր մակարդակի վրա։ Անդրադարձ կատարված է Հայաստան-Ադրբեջան խաղաղության պայմանագրի շուրջ քննարկումներուն, Լեռնային Ղարաբաղյան բռնի դեղահանված անձերու բնակարանային ապահովման Հայաստանի կառավարության ծրագրին եւ երկուստեք հետաքրքրություն ներգայացնող այլ հարցերու։ Օգոստոս 29-ին դեղի ունեցավ քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախաձեռնող խումբի նիստը, որը վարեց վարչության նախագահ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյան։ Քննարկված են Հայաստանի աշխատանքի եւ ընկերային հարցերու նախարարության կողմեն իրականացվող բարեփոխումներու ընթացքը եւ դարվող աշխատանքները։ Աշխատանքի եւ ընկերային հարցերու նախարար Նարեկ Մկրտիչյանը հանդես եկած է զեկույցով եւ պատասխանած նիստի մասնակիցներու հարցերուն։ Ադրբեջանի մեջ Ռուսաստանի դեսպան Միխայել Եվդոկիմով հարցազրույց մտված է ռուսական ՌԻԱ Նովոստի գործակալության անդրադարձած է դարաշրջանային զարգացումներուն մասնավորապես նշած է։ Մոսկվան կգնգալի, որ Երևանի ու Բաքվի միջև շուտապույտ խաղաղություն հաստատվի։ Այդ կարևոր քայլ բիդի լահրավային Կովկասի մեջ գայուն խաղաղության հաստատման ուղղությամբ։ Թադելով գողմերուն պաշտոնական հայտարարություններ են Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի նախագիծը գրեթե համաձայնեցված է, ինչպես իր պետական այցի ընթացքին ընդգծեց Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտին։ Մոսկվան ուրախ պիտի լար ներդրում ունենալ ադոր ստորակության գործին մեջ։ Հույսով եմ, որ այդ տեղի ունենա գարելի ինչապ շուտ հայտարարած է ռուս դիվանագետը։ Ներգայիս կհամացայնեցվի դարաձաշրջանային 3 առավել 3 ձևաչափով հաջորդ հանդիպման ժամկետը, արդակին կորդոս նախարարներուն մագարտակով ասած է Ադրբեջանի մեջ Ռուսաստանի թեսպան և դոկիմով անհայտարարած է, թե դարաձաշրջանի մեջ արդակին միջամտություն հարգավոր չէ և հարավային Կովկասի պետությունները իրենք պետք է լուծեն եղած խնդիրները։ Անմտահոգիչ որակած է Հայաստանի վարած արդակին կգանցուն, ասելով, թե այդ մտահոգություն գարաչացնե 3 առավել 3 Ղարաբաղյան 44-օրյա պատերազմեն հետո Թուրքիո նախաձեռնած եւ Ռուսաստանի աջակցությունը ստացած տարածաշրջանային համագործակցության ձևաչափին։
Եվրամիության արդակին կորձերու նախարարները հանդիպած են Բրյուքսելի մեջ ոչ պաշտոնական բանակցություններու համար, անոնք կետրոնացած են Ուկրաինայի և Գազայի պատերազմներուն և Վենեսուելայի վիճահարույց ընդրություններուն ուղղությամբ։ Հանդիպում են առաջ Եվրամիության շարքն ու բարձրաստիճան դիվանագետներ իրենց մտահոգությունը հայտնած են Գազայի հատվածին դիրող իրավիճակին գաբակցությամբ, կոչնելով հրատատար հաստատել և պատանդներու ազատ արձակման վերաբերյալ համաձայնագիր գնքել։ Մեր ցավոր արևելքի մեջ մարդասիրական հրատատարը շատ անհրաժեշտ է, հայտարարած է Գերմանիայի արդակին կորձոս նախարար Աննա Լենա Բերբոկ։ Ժոզեփ Բորել դեղեկացուցած է, որ Եվրամիության արդակին կորձոս նախարարներու հանդիպման հրավիրած են նաև Թուրքիո գլխավոր դիվանագետ Հական Ֆիդանը, փորձելու երկխոսության միջոցով հարթել Միության անդամ Կիպրոսի և Անկարայի միջև դարացայնությունները։ Իսրայել համաձայնած է Գազայի հատվածին շարք մարդասիրական դատարներու, որպեսի գարելի լա երեխաներուն պատվաստել, հայտնած է առողջապահության համաշխարհային գազմագերբությունը, կդերեկացնե BBC-ին։ Պատվաստումները կիրականացվին Պաղեստինյան առողջապահության նախարարության կողմեն, առողջապահության համաշխարհային գազմագերբության, UNICEF-ի և ՄԱԳ-ի մերձավոր արևելքի մեջ Պաղեստինի փախստականներու օգնության և աշխատանքներու գազմագերբման գործակալության հետ համագործակցությամբ։ Առողջապահության համաշխարհային գազմագերբությունը մտադիր է պատվաստում կատարել Գազայի հատվածի երեխաներու 90% գոսին, որը անհրաժեշտ է վարագի դարաձումը գանխելու համար։ Թերևս մարտահրավերական դատարը շարունակվի նաև 4-րդ օրը, եթե պատվաստումներու նման մագարտակի հասնելու համար ադոր գարիքը լա։ Համասի պաշտոնյաները մեկը Reuters-ին հայտնած է, որ շարժումը պատրաստ է համակորձակցելու միջազգային գազմագերբություններուն հետ պատվաստումներու իրականացում ապահովելու համար։ Իր հերթին Իսրայելի վարչապետ Բենյամին Նետանյահուն հայտարարած է, որ 3 օրվան մարտահրավերական դատարները հրատատար չեն։ Ցեզի հետ Անի Զեյթունցյանը։